Բնապահպանական խնդիրները լուծելու համար Հայաստանի, Վրաստանի, Հունաստանի եւ Ուկրաինայի մասնագետները համախմբվել են 1 Պոնտոս հարթակում։ Եվրամիության Պոնտոս ծրագրով ըստ էության հնարավոր է իրականացնել շրջակա միջավայրի արբանյակային մոնիտորինգ, որից հետո խնդիրների լուծումը կգտնեն մասնագետները։ Եթե ձեզ հետաքրքրում է անտառածածկի վերլուծությունը կամ ջրի որակի փոփոխությունը երկարաժամկետ ժամանակահատվածում, կարող ենք արբենյակային նկարներով հետ գնալ 20-30 եւ ավել տարիներ եւ տեսնել, թե ինչպիսի փոփոխություններ են եղել։ Արբանյակային տվյալներն ուսումնասիրելով Սևանա լճում կապտականաչ ջրիմուռների ծաղկման վերջին 10 տարիների ընթացքին հետևել է Կարապետ Գազանչյանը։ Ըստ նրա պատճառը միանշանակ լիճ լցվող ֆոսֆորի եւ ազոտի մեծ քանակն է ու ջերմաստիճանի բարձրացումը, որպես լճագետ Կարապետ Գազանչյանն արդեն ունի լիճը փրկելու լուծում։ Հիմա գլիմայի փոփոխություններով պիտի ունենանք ալավելի բարձր ջերմաստիճան, եւ ես մեր կոնտրոլից դուրս է, բայց մի բան, որ ուրիշ կարանք կոնտրոլ անել, այդ սննդաբաշարի քանակը։ Ուրեմն առաջին հերթին պետք է մենք փակենք կամ նվազեցնենք ֆոսֆորի եւ ազոտի ներմուծումը դեպի Սևանալի։ Սևան լցվող բոլոր ջրերը պետք է մաքրվեն կայանների միջոցով, որոնց քանակն ընդամենը 3-ն է։ Ընդ որում դրանք միայն ֆիզիկական մաքրում են կատարում, մինչդեռ գետերը պետք է մաքրվեն նաեւ կենսաբանական տարրերից։ Սևանի ավազանի անտառածածկի արբանյակային պատկերների փոփոխությունն է լուսումնասիրել է Եվա Դանիելյանը։ Սևանի մակարդակի բարձրացմամբ պայմանավորված մաքրված 500 հեկտար անտառածածկ տարածքը համընկնում է պաշտոնական տվյալների հետ, սակայն փաստաթղթերում մաքրված հատվածների կոորդինատներ չկան, ասում է հետազոտողը։ Այժմ արբանյակի նկարներից ոչ մի ծառ դուրս չի մնա, վստահենա։ Եթե մենք ունենք փաստաթուղթ, որտեղ նշված է, որ օրինակ այս հատատեղում կտրվել է 60 քանի ծառ, ու այդ 60 քանի ծառը կտրվել է այս մասնաճյուղի այս տեղամասում, շատ դժվար էր գտնել, հա, հասկանալ, որ այդ մեր փոփոխությունը հենց դա է, որովհետև այդ տեղամասը, որը որ նշված էր, կարար հեկտարներով մակերես զբաղեցներ, այսինքն մենք չունենք հստակ կոորդինատները, որպեսզի հասկանանք, արդյոք այս այդ նույն փոփոխությունն է, թե ոչ։ Բնապահպանական խնդիրները ուսումնասիրելու հարցում ակտիվ համագործակցում են Հայաստանի Ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնն ու Հայաստանի բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը։ Պոնտոսի տվյալների հավաքագրումից օգտվելով տեսուչների աշխատանքը ավելի արդյունավետ կդառնա, նշում է տեսչականի ղեկավարը։ Այս ծրագրի մեջ մեր աշխատակիցները, երբ որ այդ հավաքագրման աշխատանքներն իրականացրել են, գործիքները սկսել են աշխատացնել, մենք այդ հիմքի վրա արդեն հնարավորություն ենք ստացել նաև մեր կարողությունները զարգացնել, ձեռք բերելով անօթաչու թռչող սարք, իր տեխնիկական ծրագրային ապահովում, արդեն իսկ մեր աշխատակիցները հնարավորություն ունեն, հմտություն ունեն դրանք կիրառելու այդ բնագավառում։ Վերահսկողության գործող մեթոդները վաղուցենացել են, ասում է Հովհանես Մարտիրոսյանը, օգտագործելով Պոնտոս ծրագրի տվյալները։ 2023-ից ընդերքի վերահսկողությունը կիրականացվի նաև անօթաչու սարքերով։ Վահե Կոստանդյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։